Չունես բանակ, չունես պետական հզորություն, եթե չունես պետական հզորություն, պետք է ծառալինես ուրիշի արտը ջրելու համար, հետո այդ ուրիշի ինչպես կվարվի քեզ հետ, շատ հայտնի է, հիշեցնեմ նաև 14 թվականին Ցեղասպանության նախօրյակին Օսմանյան պետությունը ընդհանուր զորակոչի շրջանակներում զորակոչեց նաև Հայությանը զորակոչեց, որպես քաղաքացի իրենք էլ ներկայացան գնացին, որոնք մի տարի հետո, իշքան հիշում եմ, մոտ 300,000 սկզբից զորքին դուրս բերեցին ռազմական հանձնարարությունների շրջանակից, տեղափոխեցին, հետո որպես գումակ օգտագործեցին, օրինակ Երզնգայից մինչև սա էլ պետք է ասվի, չէ՞, մարդիկ տեղյակ չեն, մինչև Էրզրում, Կարին, ուրեմն որպես փոխադրող կենդանի դիտավորյալ պարկեր էին տեղափոխում, պատկերացրեք ձների մեջ ինչքան սառեր մնացին, ինչ եղան, հետո մնացածին չէր մնացել, գնդագարեցին,